Վենուս կահույքի սրահում ներկայացված է բարձրակարգ եւ նրբաճաշակ հավաքածուներ։ Գները անհավանական ցածր են։ 2022 թվականի հունվարի 24-ին նաեւ վարչապետը ԶԼՄՖԿ ներկայացուցիչների հարցերին պատասխանելիս խոսել է ենթակառուցվածքային ծրագրերի ներառյալ արդեն համաձայնեցված երազ Ջուլֆա Օրդուբադ Մեղրի Հորադիզ երկաթգծի տնտեսական հիմնավորվածության մասին, տրանզիտից ակնկալվող եկամուտի տրանզիտային խաչմերուկ դառնալու մասին եւ այլն։ Կառավարությունը ցես խնդրել է տրամադրել հիմնավորվածության հաշվարկը կամ տեղեկացնել, թե օրինակ 10 եւ 20 տարվա կտրվածներով որքան է կազմում ներդրումների ծախսածածկման ժամկետը, ծրագրի զուտ զեղչված արժեքը, սպասվող եկամտաբերությունը, սպասվող հարկային մուտքերը, սպասվող ուղևորափոխադրումները եւ բեռնափոխադրումները, ներառյալ տրանզիտային հոսքերը, շինարարության արժեքն ու տևողությունը։ Այսքան այն տվյալները եւ վերլուծությունները, առանց որի հնարավոր չէ ընդհանրապես խոսել ենթակառուցվածքներին ծրագրի տնտեսական հիմնավորվածության մասին։ Ի պատասխան այս հարցման, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար նշել է միայն ծրագրի մոտավոր արժեքը եւ տևողությունը։ Ինչ վերաբերում է հարցի տնտեսական հիմնավորվածության կողմից նախարարությունից պատասխանել են, որ դրանց վերաբերյալ պատասխանները կտրվեն վերջնական նախագիծը կազմելուց եւ տեխնիկա-տնտեսական ուսումնասիրության ամփոփելուց հետո։ Պաստորեն կառավարությունը 226 միլիոն դոլար արժեղությամբ ծրագիր է սկսում, հաստատել է դրա մասին արդեն, առանց ծրագրի եկամտաբերության կամ երկաթուղու ծառաբերման նույնիսկ մոտավոր հաշվարկի։ Ինձ հայտնի բոլոր ենթակառուցվածքային ծրագրերը, օրինակ Մումբայ, Բաքու, Մոսկվա, Հյուսիսային Եվրոպա, Տրանսկասպյան երկաթուղին, լավ, Սիամ, Բաքու, Ստամբուլ, Պրագա, Ստամբուլ, Բաքու, Իսլամաբադ երկաթուղին, Բաքու, Թբիլիսի, Կարս, Ջուլֆա, Արալիկ, Իգդիր, Կարս երկաթուղին հայտարարվում են դրանց տնտեսական հիմնավորվածությունը հաշվարկելուց հետո։ Որ հասկանանք այդ երկաթուղին տնտեսապես ինչ կտա Հայաստանին, խնդրում եմ պատասխանել, գոնե մոտավորապես որքան եկամուտ է կանկակալում այդ երկաթուղուց, որքան կլինի ուղևորահոսքը եւ բեռնահոսքը, որ հասկանանք այդ ճանապարհը Հայաստանը կդարձնի իրոք խաչմերուկ, թե հերթական, թե կխորացնի ճանապարհային բլոկադան։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի փոխվարչապետ Մեր Գրիգորյանը։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Խաչատրյան, իրոք ձեր հարցադրումները եկամտաբերության հաշվարկի տարերի մասով բացարձակ ճշմարտություն է, և մենք կիսում ենք, իհարկե դա հասկանալի հարցադրումները, բայց ձեր նամակին պատասխանելիս մենք հատուկ նշեցինք, որ այս պահին որոշումները կայացվել են ինդիկատիվ թվերի հիման վրա, և իհարկե նոր պետք է իրականացվեն խորացված հաշվարկներ, ինչու, որովհետև առաջինը, որպեսզի մենք հասկանանք այդ ներդրումների ծավալը, որի նկատմամբ դուք ուզում եք վերադարձելիությունը կամ ռոյն հաշվեք, իհարկե նախ եւ առաջ մենք պետք է ունենանք վերջնական նախագիծը, այսինքն իր բոլոր դետալներով, որպեսզի դետալիզացված ներդրումային հաշվարկ ունենանք, բայց ես ձեզ ասեմ ինդիկատիվ թվերի մասին, այսօր այդ թվում օտարերկրյա փորձագետների հաշվարկով վերականգնման, այդ թվի վերականգնման աշխատանքների մոտավոր արժեքը 226-230 միլիոն դոլար կկազմի, և տևողությունը կլինի մինչև 36 ամիս, մենք դա էլ ենք հաշվել ինդիկացիայի մեջ, այսօր եթե նայենք ինչքան բեռնափոխադրումները միայն 3 միլիոնի միջին չափ ունենք առանց ապաշրջափակման, որից 2-ը ներքին բեռնափոխադրումներն են։ Եթե մենք այսօր տեսնենք հարկային մուտքերը Հարավ-Կովկասյան երկաթուղու, դրանք կազմում են շուրջ 4.7 միլիարդ տարեկան միջինում վերջի 3 տարվա ընթացքում, եթե չեմ սխալվում, բայց ինդիկատիվ թվերը։ Եվ եթե հաշվենք, որ ապաշրջափակման պարագայում առնվազն կկրկնապատկվեն հոսքերը բեռնափոխադրումների, նույնիսկ ներքին պոտենցիալի հաշվին, մենք գալիս ենք նվազագույնը 5% եկամտաբերության, որը վատ եկամտաբերություն չի, առանց հարակից, առանց մուլտիպլիկացիվ էֆեկտները հաշվելու։
Սա թույլ է տալիս մտնել հաջորդ փուլ եւ իրականացնել ավելի խորացված հաշվարկներ եւ իրականացնել նախագիծ, որի արդյունքում բնականաբար թվերը կճշգրտվեն, բայց ես բացարձակ վստահություն ունեմ, որ եկամտաբերություն է նախաձեռնության, մեր համար ավելի պոզիտիվ տվյալներ մենք կստանանք ու ավելի լավ եկամտաբերություն կտեսնենք։ Շնորհակալություն։ Համարցեք արձագանքի համար։ Բոնփոխ վարչապետ, շնորհակալություն, գոնե ինդիկատիվ թվերը տալու համար, գոնե ինչ-որ մի բան հասկանալի է, բայց երբ խոսում ենք տենց վստահությամբ, որ դա Հայաստանը կդարձնի Էլդորադո, որ Հայաստանը կդարձնի Խաչմերուկ, ոչ միայն արևմուտք, արևելք, այլ նաև հյուսիս-հարավ, ես այդ երկաթուղիները իզուր չնշեցի, դուք վստահ եմ գիտեք այդ երկաթուղիները, եւ գիտեք դրանք որտեղով են անցնում, եւ գիտեք, որ այդ երկաթուղիների առկայության պայմաններում պնդում անել, որ Հայաստանը կդառնա տրանզիտային երկիր, առնվազն հիմնազուրկ է, որովհետեւ դեպի, այսինքն Արալիկով, Դիլիջիով կարող են մտնեն, Իգդիր եւ Գնանկարս եւ Հայաստան ընդհանրապես չմտնեն այդ հնարավոր պոտենցիալ բեռնափոխադրումները։ Պարոն փոխվարչապետ, եթե որևէ մեկը գա բանկից 2 կոպեկ խնդրի, որ կարանում բեռաշկի անոս բացի, մինչև բանկը որոշում կհացնի, այդ բոլոր հաշվակները կանի, քանի հատ բեռաշկի ա թխվելու, մենակ բեռաշկի ա թե խաչապուրի ա լինելու, ինչ գնով ա ծախվելու, այսինքն առանց այդ հաշվարկների մտնել եւ հայտարել, որ ճանապարհը կառուցվելու է, դա իմ համար հասկանալի չէ, որովհետև ըստիս շատ ավելի հարմար կլիներ, եթե բացվեր Իջևան Աղստաֆա Գանձակ ճանապարհը, բայց այս ճանապարհի մասին մենք հայտարարություն ենք անում, դուքի նկատմամբ մենք չեն, առանց տարական տրիվիալ հաշվարկների ընդունենք, որ սա ընդունելի չի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, ես հայտարարությունը արել եմ, էլի կանեմ, որովհետև վստահ եմ, որ դա լավ նախագիծ է եւ այդ նախագիծը աշխատելու է, եթե խոչընդոտներ չլինեն բացելու հետ կապված։ Եվ մասնավորապես ձեզ անկեղծ ասեմ, որ վերտիկալ ուղղությունը, այսինքն հյուսիս-հարավ ուղղությունը այդ նախագծի լուրջ պոտենցիալ ունի։ Եվ դա ակնհայտ է նույնիսկ աշխարհագրական իմաստով, ես վստահ եմ, որ դուք էլ եք դա զգում։ Հիմա տեսեք, եթե դուք ուզում եք, որ ես ակադեմիապես հիմա ձեզ ներկայացնեմ հոսքերի վերադասավորումը լոգիստիկ տարածաշրջանում, այսօր ես դա չեմ կարող անել, որովհետև մինչև ենթակառուցվածքը չսկսի աշխատել, մուլտիմոդալ կապերը ոնց են գալիս ադապտացվում այդ ենթակառուցվածքին, դժվար կլինի ասել, բայց որքան էլ որ մենք միասին փորձենք դա անել, այնուամենայնիվ մենք մաքսիմալ փորձում ենք փորձագետներին լսել, փորձագետների հետ խորհրդակցել, որովհետև ինքը իրոք շատ բարդ ներդրում է այն եկամտաբերության իմաստով, որովհետև միայն ես ներողություն եմ խնդրում մի րոպե, միայն փորձագետներն են ի վիճակի ասել, թե լոգիստիկ քարտեզի մեջ ինչ արագ եւ ինչ ծավալներով հոսքերը կադապտացվեն։ Մեզ ասում են, որ կադապտացվեն, ինչի, որովհետև ստեղ մի շահառու էլ կա այս ամեն ինչի, դա երկաթուղիներն են, որոնք ունեն մեծ պատկերը, որովհետև ռուսական երկաթուղիները, այո, ունեն համվերլուծական ներուժ, համտեսնում են աշխարհով մեկ մեծ պատկերը, Չինաստանից սկսած մինչև Եվրոպա, եւ ես հակված եմ լսել այդ փորձագետներին, եւ կարծում եմ, որ այդ փորձագիտական եզրակացությունները հիմք են անիսանում նրա համար, որպեսզի մենք այո պոզիտիվ վերաբերվենք եւ հայտարարենք, որ շատ մեծ ներուժ ունի այդ ենթակառուցվածքը։ Շնորհակալություն։